Հարցեր չկան, կարող եք զբաղեցնել ձեր տեղը, մտքերի փոխանակության համար հերթագրում։ Նարեկ Զեյնալյան։ Ես ևս անդրադառնում պարոն Բագրատյանի հնչեցրած մտքերին։ Պարոն Բագրատյան, այնպիսի տպավորություն ես սարսափիլ նկարագրեցիք, որ տեսչական մարմինը ամենօրվա ռեժիմով բոլոր տնտեսվարողներին տենց պատիտակ սպասում է զենքեր, որ մտնի բռնացնի, որ տերորի ենթարկի։ Ըստ ռիսկայնությունը տարվում, պարոն Ասլանյանը ասեց, դրա մասին այդտեղ չմանրանամ, Եվ այն միտքը լուրջ ասեցիք, դուք որ տենց անկեղծ հարցնենք տնտեսվարողներին, իրանք ասեն, դե տեսչություն ջան, որ անկեղծ ես ասում, հարցնում, ասեմ, 10 հատ չգրանցված ունեմ, 10 հատ գրանցված աշխատող։ Լուրջ եք ասում։ Ես ձեզ բազմաթիվ օրինակներ կարող եմ բերել, երբ քաղաքացին գնում է խնդրում է տնտեսվարողը, որ իրեն չգրանցեն, որտեվ ինքը փարուս է ստանում։ Օրինակներով տնտեսվարողներ կարող եմ առանձին բերել, բնականաբար այստեղ չեմ հնչեցնի։ Մարդը 170 000 դրամ աշխատավարձից հրաժարվում է, գրանցվելուց, որտեվ ինքը 30 քանի հազարա, չգիտեմ, փա, որտեվ ինքը փարոս է ստանում։ Եվ կոնկրետ դեպք գիտեմ, որ մարդը գնացել տնտեսվարողի հետ կռիվ արել, որտեվ գրանցել է իրան, ինքը տեղյակ չի եղել, որ գրանցված է։ Թե ինչ ես ինձ գրանցել, ես փարոսից կկտրվեմ։ Ու աշխատանքից դուրս է եկել մարդը։ Այսինքն հերիք չի, հարկ չի վճարվում, նաև որոշ դեպքերում իրանք հավելյալ գումար են ստանում փարոս համակարգից։ Այնպես որ շատ ճիշտ նախագիծ է եւ ես եւս հորդորում եմ կողմ քվիարկել։ Շնորհակալ եմ։ Զարուհի Բաթու